Քաղաքացին որևէ փաստաթուղթ ստանալու համար ստիպված է անցնել համապատասխան կառույցների մի շարք սենյակներով, այն դեպքում, երբ չի գործում մեկ պատուհանի սկզբունքը։ Ավելորդ ժամանակի ու նյարդերի վատնումը ալավերցիների համար այլևս անցյալ է, ժամանակի տնտեսում ու աշխատանքի որակի ապահովում։ Մաչելիություն ու թափանցիկություն, սրանք այն նախադրյալներն են, որը տալիս է մեկ պատուհան մեկ կանգառ սկզբունքը։ Ալավերդու համայնքապետարանում տեղի ունեցավ քաղաքացիների սպասարկման գրասենյակի բացման հանդիսավոր արարողությունը, որին ներկա են մարզային ու քաղաքային իշխանություն ներկայացուցիչներ, Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության հայաստանյան, ԱՄՆ միջազգային կայուն զարգացման գրասենյակների, Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գործակալության Երևանյան գրասենյակի ներկայացուցիչներ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության ներկայացուցիչներ ներկա հանդիսավոր բացմանը։ Համայնքային զարգացում հարավային Կովկասում ծրագրի շրջանակներում Գերմանիայի տնտեսական համագործակցության և զարգացման դաշնային նախարարության աջակցությամբ Հայաստանում Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գործակալության ու ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության համաֆինանսավորմամբ է հիմնադրվել գրասենյակը։ Արդեն երկար տարիներ է GIZ-ը աջակցում է Հայաստանի կառավարությանը տին ոլորտում։ Հիմնական շեշտադրումը եղել է համայնքային զարգացման ծրագրերի շրջանակներում, որպեսզի քաղաքացիները ավելի լավ համայնքային ծառայություն ստանան, ավելի հեշտ։ Արդեն քաղաքացիները ստիպված չեն լինելու որևէ անձի կամ պաշտոնյայի փնտրելու համար տարբեր սենյակներ մտնել, այլ մեկ պատուհանի սկզբունքով մեկ տեղից ստանալու են իրենց բոլոր հարցերի պատասխանները։ Մարզում սա երկրորդ նմանատիպ գրասենյակն է, առաջինը Թումանյան քաղաքում է բացվել։ Ասում են, սա քայլ է դեպի քաղաքակիրթ կառավարում ու արդյունավետ աշխատանք։ Գրասենյակի անհրաժեշտությունը կարևորում են ոչ միայն պաշտոնատար անձիկ, նաև գրասենյակի աշխատակիցներն ու ալավերցիները։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության հետ համատեղ։ Այսպիսով քաղաքացիներին ծառայություններ կմատուցվեն և տեղեկատվություն կտրամադրվի մեկ վայրում։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակներում աշխատանքները կիրականացվեն համայնքային կառավարման տեղեկատվական համակարգի կիրառմամբ, որը որպես թիմերի համար մշակված տեղեկատվական համակարգ թույլ է տալիս համայնքապետարանում ապահովել տեղեկատվական հոսքերի ավտոմատացված կառավարում։ Համակարգի միջոցով հնարավոր է մատուցել առցանց ծառայություններ բնակիչներին, հետևել դրանց ընթացքին, իսկ հարցերի դեպքում առցանց դիմել համապատասխան մասնագետներին։ Այստեղ գործում է նաև թեժ գիծ, գրասենյակը տրամադրում է կարևոր տեղեկատվություն համայնքի վերաբերյալ։ Thank you.
Քաղաքացիների սպասարկման գրասենյակը նաև հնարավոր է դարձնում քաղաքացիների արցանձներ գրավումը համայնքային որոշումների կայացմանը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ալավերդի։